Parvez zargele te vor termen, șarna cum în care vor agunte banerii când ar cumne, la Spania este rusul, ca când gorti, ce Anna Costanian, Edvard, de stichin Costanian, și dacă le merge avem atunci. În Praha, în Tegun, el s-a handipum, handipum va acan, spes pari de reacția ca în Matnul Nord, m-am țav, duc naiv cadre, nectese, inț mi bane zarma, stum, etu, dranțe, tu asta n-ai handipum Tegun, el s-a va apă, iar că ne-i recaur ne-i formatul, eu Nicol Pașina va acan, spes zaire, ați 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 Nachin, va tira dar tunere rișel, vor în ceri și un prai, cam Europa, cam vorbe mai rec acum. Inciue, tarberuțiune, enter ca o anume în lezu câtnel, Europa, Moscova, Hovan, cu vorbe formatov, ce în ca o anume lezu câtnel. Te zevați tu men vor ce în ca o anume. Gitec, ientadrum men vor Europa, cam bolor, handipum, nere, irenc, ca ne vor pe șat. Nici parul, dacă sunt ghirivi, vereața cane, ha? Hoherenchen, iată, sunt haikir ce aseng, isca Moscova e banacționer, aveli hoherenen. Pentru că Moscova e cam concret, paimana urvațiționer, orinac noiembrie, ni haita aruțiun. Boris Bhov, Mișarc, iradarțiționer, irauțiuner, Iran, e terpitiline, e în tadrum, în baieți europene, de ha, ca oameni gânale, în teh. Mi bajac surci tei surci, pari bari zăruțe. Pasta tu pe ce când narcum? Când narcum, dar cine și anacum vor et când narcum pasta tu te, piti ira ca nu sunt darna. Ef, este piti ușa arțun, dar snele alievi haita arțune, hens apa ier când ai gagat na jogovin. E șat hăstac, șat concret, ef concret când a hata ca nerov. Întuc miceva, sunt francezi, nahagai, nu uvați. Ci moronac, nu-i alievă, Franța e nehagai, e șat bari, drația can, halaberuțne mecer. Ai simt că este nehagai, gnahatelov, rusastani, miguțe, ira dar suneri, ucraina can, frontum, hajauțiuner, arachahatsum, cam hakaraka, draniți iernelov, șatlov, până când abar, adrbegeai nehagai, ascan, mai ira viciak, nici pisine, e un com, pe care avli hakakashri. Băi, pașinani arach, ieri când tranche dervați, ai simt că nici eu m-am sumit pașinani arach, ori te va adrbegeai. Asta e ce anume, când tirciuni, iar cu așcara ca cam beverne, în porțumen, haraberuțiunele de la campaia la Azerbejdjan, iar te vier cu comene la Azerbejdjan pe tche, e vestă pașinian, iar când tranc chiar aici vor, mai la ca aici, hovanul nerco, stolagri, ai capitulația, na, e vmeng testul că spohadar activ ai țele, are mutchiț, Rusastani, dar și nu sunt ușume, vor mote, jamanaca, vor pe care vor oșum ca ați fi. Iar ori nahaga, sumer vor Coberiți me în pașiniană și orta ca în fost că vasați că țeliuie. Ima și hanuțiunerii gorți oțiunere hușumen, cam acnar căcate vor covine în patra să găsel. Ce, Bolorovin, în mod ha care cât parți ne stăți, spun vor și hanuțiună țait notim mece. Uda normale vor piti țait notim meci liner, vor vete vis câți bane să haluguți ambergânul. Mai singă ne te șarjume, trama banuți amb vor cohmă piti intră, vor aveli șahem, Ուրեմն ձախողման է 100%-անոց դատա պարտված, որովհետև այսօր աշխարհակահայական իրողությունները այնպիսին են, որ չես կարող նախկինի փորձով կամ այս երկրի մյուս երկրի հետ ունեցած հարաբերությունների դրամաբանությամբ առաջնորդվել եւ հասկանալ, որի կողմը պետք է բռնես։ Ոչ, հակառակը, պիտի քո խաղասեղանին այսպես ժողովրդական լեզվով ասած փրես բոլոր իրողությունները, այսինքն տվյալ երկրի շահը որի հետ է համընկնում, մյուսինը երրորդի, երրորդինը չորրորդի, եւ հասկանաս ինչպես դու կարող ես քո շահը խաղարկել այս բոլոր երկրների հետ, որովհետեւ մենք գիտենք, որ կան երկրներ, ովքեր լուրջ հակադրությունների հետ են միմյանց հետ, բայց ունեն ընդհանուր շահ, եւ այդ ընդհանուր շահը ինչ որտեղ նաեւ պարտադրում է, որ փորձեն իրենք իրենց հետ իրար հետ լեզու գտնել։ Հիմա կարելի էր չէ նստել եւ ավելի ադեկվատ եւ պրագմատիկ դրամաբանությամբ առաջ Հենց այդ կողմնապահությունը, այսինքն որ կողմին մենք նախապատվություն տանք, կա իրողություն։ Ինչ է իրենց անհանգստացնում, օրինակ եվրոպական կողմը ընտրեն, արևմտյան կողմը կամ ռուսական կողմը։ Դե բնականաբար դրանից ի՞նչ է գալու, ի՞նչ հետևանքներ։ Դե ամեն դեպքում մենք իմ կարծիքով կորուստներ ունենալու ենք։ Հիմա իրենք ըստ երևույթին փորձում են հասկանալ, որ մի կողմի պոչը բռնելով երևի թե Հայաստանը ավելի քիչ կորուստներ կունենա։ Ես նորից եմ ասում, բայց Հայաստանը դրամաբանությամբ են Կոստանյան, որովհետև կարծեք թե իշխանությունների ամբողջ ջանքը ուղված է նրան, որ իրենք ստորագրեն ինչ որ փաստաթուղթ, զիջեն ինչ որ բաներ, բայց կարողանա նաև իշխանություն պահել։ Գիտեք,
datele vesurva hasarakutyan artzeganknerits, tramadrutyunnerits, em diskursnere vor ka hasarakutyan tarber sherterum. Yes mtavakhutyun unem vor nuynisk amenavats scenari depkum Nikol Pashinyane hnaravor e karogana ishkhanutyun inchvor zhamanakahatvats pahel, vorovetev der et embostutyuna ha inchvor ban kortsnelu hertakaner inchvor ban kortsnelu patjarov hasarakutyan et embostutyuna gone dran nshuile chem tesnum. Ashkhatank chi tarvum, chen hava tum, քնի մեջ են, միգուցե չի դեմ թմրեցված են եւ այլ տարբեր հանգամանքներ կան, բայց այստեղ խնդիրը այս պարագայում ենթադրում եմ իշխանության ցայտնոտի կանում են նրանում, որ իրենք փորձում են ըստ երևույթին հնարավորինս քիչ կորուստներ, որովհետեւ պարզ է, չէ՞, ինչքան շատ կորուստի չափը, այնքան իրենց իշխանության մնալու հեռանկարները ավելի մշուշոտ կարող են լինել. Բայց իրենք շարունակում են հրապարակային հայտարարել, որ Արցախի այլևս կարծեք թե կապ չունեն, Էդուարդ Աղաջանյան ասաց, որ Հայաստան այլևս ռեսուրս չունի Արցախի անվտանգությունը ապահովել, այդ դեպքում ինչ են իրենք մասնակցում Արցախի արդյոք քննարկումներին, ինչ են իրենք փաստաթղթեր կապիտուլյացիոն ստորագրում կամ պատրաստվում ստորագրել, դե կարող են ասել երկու տարի առաջ էր հայտարարությունը նորեն անում, բայց ընդհանրապես պետք էր 2018-ից այս կողմ շատ ուշադիր հետևել իրենց բոլոր հայտարարություններին, գործողություններին, այլ չեմ ասում, որ ասենք 10 կամ 20 տարի առաջ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի ինչպիսի հայտարարություն, այսինքն այդ ժամանակվանից արդեն կարելի էր ենթադրել, թե հիպոթետիկ է, թե այս մարդը իշխանության գա, իր գործողությունները որն են լինելու, իսկ իր թիմի անդամներն էլ կարելի է ուսումնասիրել, նույնպես հասկանալ իրենք ինչ դիրքորոշում են նախկինում ունեցել եւ հետո զարմանալու որևէ բան չկա, իսկ այն որ մասնակցում են ուղղակի ինչ որ քննարկումների, հանդիպումներ են կազմակերպում, միգուցե երաշխիքներ են տալիս, որովհետեւ ես տեսա նաեւ որ պատվիրակությունը Արցախից որ էստեղ էր, գոնե թե արտգործ նախարարի մակարդակով ասացին, որ այսինքն այդպիսի տպավորություն ստացա, ամեն ինչ լավ է, հա, այսինքն շատ նորմալ զրուցել են, հիմա թե դա ինչ է նշանակում չգիտեմ, որովհետև եթե քո թիմի կարկառուն դեմքերից մեկը տվյալ պարագայում իշխանության, հա, Հայաստանի Հանրապետության հայտարարում է, որ Հայաստան այլևս ռեսուրս չունի Արցախին օգնելու, հետո վարչապետի կամ չգիտեմ նախագահի մակարդակով հայտարարում են, որ դե հա, հիմա համաձայն եք, որ սուտը սուտի վրա, համաձայն եք, որ Արցախի իշխանություններն էլ ադեկվատ չեն մարտահրավերներին, որտեղ տարբեր անգամներ Արայիկ Հարությունյանը կանգնել եւ հայտարարել է, որ Փաշինյանը ինչ ասում է, ճիշտ է ասում, ինչ բանակցում են տեղյակ են պահում, բայց եթե տեղյակ են պահում, եթե ճիշտ է ասում, ինչու է ամեն անգամ ավելի ծանրանում Արցախի վիճակը, այդտեղ նաեւ պիտի հիշատակեմ նույն նախագահի ժամանակ առած այլ հայտարարություններ Արցախի վերաբերյալ, երբ որ կտրուկ ինչ որ իրադարձություն է լինում, հա, Ադրբեջանի կողմից հայտարարություն, Հայաստանի կողմից, օրինակ որ մենք այլևս ռեսուրս չունենք, Արցախի նախագահը հայտարարում է, որ Արցախը երբեք չի լինելու եւ այլն, շուտ ընդգծված հայտարարություններ, այսինքն մեկնալին են, ժողովրդական խոսքով ասած, մեկնալին են խփում, մեկ մեխին են խփում, ու սա ավելի է նաեւ հասարակությանը խճճում, արդյոք չեն հասկանում հիմա դուք ում կողմից եք, դուք իրար կողմից եք, ընդհանրապես կապը կա թե խզվելա, օրինակ Արցախում այդ տպավորությունը ես չեմ ստանում, որ կապ կա, հետաքրքիր է, որ Հայաստանի իշխանությունները ազատվելով Արցախից հաշվի չեն առնում, Արցախի մի 25%-ը մնացել է ռուսական վերահսկողության ներքո, ըստ էության այդ հատվածն էլ թողնում են ռուսներին, բայց հաշվի չեն առնում մի հանգամանք, որ Ռուսաստանը կարող է ինչ-որ պահի այլ շահեր ունենալ եւ այդ շահերից դրթված ելնել այդտեղ, դուրս գալ այդտեղից, կամ դիցուկ Ռուսաստանը կարող է այնքան թուլանալ, որ դուրս հրավիրեն իրեն այդտեղից, բայց Հայաստանը խաղի տեղ չի թողնում, որ հանկարծ Ռուսաստանը որոշի դուրս գալ, Հայաստանը գործիք ունենա ինքը որոշակի process-երի մասնակցելու։ Ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ լուրջ պետությունները նման force majeure-ային իրավիճակներ նախատեսում են, եթե չեմ սխալվում, Գյուլիստանի պայմանագրով, երբ Իրանը համաձայնել է այս տարածքների մի հատվածը զիջել Ռուսաստանին, զիջել է այն պայմանով, որ Ռուսաստանն է մնալու այստեղ, այ եթե Ռուսաստանը չկարողանա մնալ, իրենք են փորձելու այստեղ վերահսկողություն հաստատել այս տարածաշրջանում։ Հիմա Հայաստանը, ну, բարձը Իրանի հետ չեմ համեմատում, բայց ինչու ամենափոքրիկ անգամ այսպես հեռահար մի բան չի պլանավորվում, որ հետո գուցե երբ ռեսուրս ունենանք, խաղի տեղ լինի։ Այդ պլան մինիմումի ու պլան մաքսիմումի տրամաբանությունն է, ասենք ես դրա ակնկալիքը չունեմ այս իշխանությունից, որ կարող են այդքան հեռանկարային
cam, ce gîdem, herates linel, iev porcel, inchvor iraviçakner khagarkel. Chunam, vorovetev 4 tarin bavakan er haskanalu, vor es ishkhanutyun et ishkhanutyun chi karogana karchajamket, michnajamket yev yerkarajamket planavorumner ani kam gone voroshaki scenarner kankhatesi Hayastani ur mnats te Artsakhi hamar. Aisinkan es paragayum, yerfor irenk haytararumen vor Hayastan ailevs resurs chuni, peti haskanan nayev vor Hayastan antharapes չի դիտարկում Արցախի հետ կապված ապագայի որևէ հարցի քննարկում, այսինքն եթե իրենք թույլ են տալիս որ Ադրբեջանի ամենաբարձր մակարդակով Ադրբեջանի կողմից հայտարարություն հնչի որ Արցախի հայկական համայնքից ներկայացուցիչ մենք կընտրենք որպիսի եթե ինչ որ գործընթաց գնա Արցախի կարգավիճակի վերաբերյալ որի սկզբանը իրենք արդեն իսկ մերժում են առանց հաշվի առնելու որ դեռևս գոյություն ունի ՀՀԿ Մինսկի հանձնախմբի ֆորմատը, որը չի չեղարկվել փաստացի եւ առնվազն գոնե սրա ձևաչափով պիտի Արցախի հարցի կարգավիճակ քննարկվի, Արցախի կարգավիճակի հարցը քննարկվի, եւ եթե իրենք պատասխան չեն տալիս, ուրեմն նշանակում է Արցախի հետ կապված պլաններ չունեն։ Որ մնացտեմ մտածենք թե կարող է ապագայի համար մտածեն, որ Ռուսաստանն է դիրքերը թուլացնի, միգուցե մի օր դուրս գա, բայց ինչ պիտի լինի Արցախն ու ժողովուրդը։ Մտածեք, դուք խոսում եք ցայտնոտի մասին եւ դա հասկանալի է, օրինակ ինձ համար ինչու որովհետեւ եւ արևմտյան տարբերակը եվրոպական մայրաքաղաքներում քննարկված տարբերակով սահմանվել է ժամանակ, կարծեմ թե խոսվեց 2 ամսվա մասին եւ այդ 2 ամսվա դրեթե կեսը արդեն անցել է, այո, սեպտեմբերի վերջին նման քննարկում եղավ, հիմա եւ Ռուսաստանի դաշնությունում քննարկվեց, որ առաջիկայում պետք է ինչ-որ լուծումներ առաջարկեն եւ Ալիևն ու Փաշինյանը հրավիրվել են Մոսկվա։ Հիմա ցայտնոտը նաեւ դրա հետ է կապված, կարծում եմ, եւ ինչպես մյուս կողմից Աստանայում Ալիևը հայտարարեց, որ խնդիրը առաջիկայում շատ մոտ ապագայում պետք է լուծվի, հակառակ պարագայում իրենք կարող են դա լուծել ուժով, ինչի սպասել։ Ամեն պարագայում կարծում եմ պատերազմի պետք է սպասել, որովհետև փորձը ցույց է տվել, որ Ալիևը հենց այնպես հայտարարություններ չի անում։ Ու երբ որ խոսում է, որ ադեկվատ արձագանք կլինի, սա շատ հստակ խոսում է, որ եթե հարցը չլուծվեց, սպասեք մեծ պատերազմի, ինչը որ շատ հավանական է, որովհետև մենք գիտենք տեխնիկայի տեղաշարժերի կուտակումների ու իդեպ սահմանային լարվածությունը չի դադարել։ Եթե հետևեք ՊՆ հայտարարություններին, վերջին օրերին պարբերաբար անընդհատ ասում են։ Բայց իմաստ ունի Փաշինյանի գլխավորությամբ սպասել պատերազմը։ Այո, ինչու ոչ։ Գիտեք, նույնիսկ Թուրքիայի կողմից արտգործնախարարի մակարդակով հայտարարություններ են հնչում, որ իշխանությանը Հայաստանի Հանրապետության պաշտոնական Երևանին ճնշում են ներքաղաքական տարբեր շրջանակներ, որպեսզի հայ-ադրբեջանական այդ խաղաղության օրակարգը առաջ տարվի։ Սա ինչ է նշանակում, այսինքն նույնիսկ Թուրքիան, երբ որ տեսնում է, որ ներքի ներսից Հայաստանի ճնշում կա այդ պայմանագիրը ստորագրելուն, ստերովիթին իրենք մտավախություն ունեն, որ կարողա չլինի։ Այսինքն ամեն դեպքում ներսի ճնշումները, որոնք ազդում են Փաշինյանի վրա, երևի թե իրեն ստորագրելու միտք են տալիս։ Նոր պատերազմը Փաշինյանի գլխավորպես գրագույն գլխավոր հրամանատար, դա ինչ որ նոր աղետ չի դառնալու։ Իհարկե դառնալու։ Ոչ մի ձև չեն պատրաստվել։ Իհարկե դառնալու է, եւ ես մտածում եմ, որ ամեն դեպքում նա կստորագրի կամ չի ստորագրի, ես ենթադրում եմ, որ չի ստորագրի, որովհետև ստորագրելուց հետո մեծ հաշվով Փաշինյանը ինքը իր իմաստը կորցնելու է, որովհետև ենթադրում եմ, այսինքն այն պայմանները, որոնք որպես ճնշում օգտագործվում են, հիշում եք Վաշինգտոնի այդ սեպտեմբերի վերջի փաստաթղթի մասին, որ գախնազերծում եղա, որ այդպես էլ չհերքվեց, ինչը հիմք է տալիս մտածելու, որ ըստ երևույթին այդ փաստաթուղթը գոյություն ունի, որը բնականաբար շատ լուրջ զիջումներ է իրենից ենթադրում, այսինքն դա ստորագրելով հանդերձ Փաշինյանը ներսում լուրջ խնդիր է ունենալու, ես կարծում եմ, եւ հետեւաբար ինքը ցայտնոտի մեջ է հենց սրա համատեքստում, եթե ներսում լուրջ խնդիր է ունենալու, միգուցե երկմտում է ստորագրի, թե չէ ինչ չստորագրել պարագայում, բնականաբար մեծամասշտաբ ինչ որ հասկանալի ռազմական գործողություններ կլինի։ Հուսանք ինչ որ անի վեր մի այլ կողմ թեքվի, ճակատագրին ենք մենակ սպասում։ Չէ, հուսալով չի լինի, գործել է պետք, ես կարծում եմ ներքաղաքական process-ները այս պարագայում շատ մեծ նշանակություն ունեն, որովհետև
մենք հիմա համակերպվում ենք, որ այս իշխանությունը ամեն դեպքում պիտի շարունակի աղետներ բերել, կարծում եմ մտածելու տեղիք է տալիս։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցումը ազգային ժողովի նախին պատգամավոր քաղաքական գործիչ Աննա Կոստանյանն է, ցտեսություն կանդիպում։